մի բան շատ կարևոր է, որ կրթությունը շատ կարևոր դեր ունի նաև մարդու իրավունքների պաշտպանության, կոռուպցիայի դեմ պայքարում, իսկ այսօր կրթությունը պատկերացնել առանց արդյական ժամանակակից տեխնոլոգիաների շատ դժվար է։ Որ հուշագիրը ընդամենը դեռ սկիզբն է և այս համագործակցությունը կարող է ունենալ շատ շոշափելի և պտուղներ և հանրության մեջ իր ուրույն դերը գրավի որպես հանրային կյանքը փոխող մի նախաձեռնություն։ Շնորհակալություն։ Thank you.